Տերն ու ծառան 2020 թվական։ Բարեկեցես։ Ես ձեր կայքի աշխատանքի հարկարությամբ եմ եկել։ Ահա, խնդրեմ պայմաններին ծանոթացնեք։ Մեր պայմանները այսպեսին են. Միջև կփվի կանչելը, մեզանից օգտվի կանչելը։ Այո։ Ուրեմն գրքում նշված է, որ պետք է ժամկետները բոլորն ինեն ստույգ, կոնկրետ, նույնիսկ ժամով, օրով, հատուկ սահմանված կարգ կա։ Գրքի կանչելը չափից շատ անորոշ է, մեկպես։ Դե, դա իրականում կարող ենք փոխենք։ Եկեք գեւս մեկ անգամ ձևակերպեմ։ Միջև մայիսի 1-ը մեզանից ով բարգանա, պետք է 1000 եվրո փոխադրություն։ Բարգանա։ Այո։ Ինչպես եք ձևակերպում բարգանալու ձեր աշխատանքային պայմանագիրը։ Ինչ աշխատանքային պայմանագիր։ Ինչ աշխատանքային պայմանագիր։ Այսինքն դուք ձեր աշխատողներին առանց գրանցել եք պատմում ձեզ մոտ աշխատելու։ Մեր մոտ ամեն ինչ խոսքի ուժով է։ Ահա խոսքի ուժով ոչ մի արժ չի լուծվում։ Օրենսգրքում գրված է, որ ցանկացած գործատուի պարտականությունն է իր աշխատողներին գրանցելը։ Սա ի՞նչ ձև է։ Ես իրավապահ մարմիններին հիմա կտեղեկացնեմ, որ դուք այստեղ առանց գրանցել աշխատողներ եք փոխում։ Չհասկացա։ Լավ, լավ, սպասեք։ Այս դեպքից հետո Սիմոնան դատարան է դիմում պարոն Աղայանի հարցով։ Պարոն Աղայանը ստիպված է լինում մի փեշ փոխտուգանք վճարել եւ Սիմոնային ընդունել աշխատանքի, մինչ նշված ժամկետը պայմանագիրը խզելու դեպքում 1000 եվրո տուգանք վճարելու պայմանով։ Եթե հենց հա դուրս եկար, ադրեսը ի՞նչ ես աշխատելու։ Պայմանագիրը ուզում եք խզել, պարոն Աղայան։ Չէ, չէ։ Բարժամաց։ Ցտեսություն։ Դե, եկեք, ես թազա աշխատող չգիտեմ ինչ անեմ։ Ինչ ասում եմ, օրենքա օրենք, օրենքա օրենք։ Չեմ կարող սաղինեն աշխատացնել։ Ինչի՞ չես առասում աշխատանքից։ Մինչե մայիսի 1-ը եթե հերաստեմ աշխատանքից 1000 եվրո դուգացի վճարում։ 1000 եվրո։ Այո։ Մինչե մայիսի 1-ը։ Հա։ Իսկ ինչի՞ պայմանագրի ամսա թիվը չես փոխում։ Մինչե մայիսի 1-ը չգործի։ Ճիշտ է։ Իա, ես խես քնել։ Ինչ քնել։ Ես խես քնել։ Իմ հանգստյան ժամն է, յուրաքանչյուր աշխատող ունի ընդմիջման իրավունք։ Ես իմ ընդմիջումն եմ օգտագործում։ Լավ, ոչինչ, վերջին օրը դա ոնց ուզում ես հասկացրա։ Ինչ վերջին։ Մինչև մայիս մեր պայմանագիրը շարունակվում է։ Մայիս, այսօր մարտի 1-ն է։ Մարտի 1։ Ինչ մայիսի 1-ն է մեր պայմանը։ Ինչ մարտի 1-ն է մեր պայմանը։ Այսօր մարտի 1-ն է։ Չէ, հաստատ մայիսի 1-ն է, ես շատ լավ եմ հիշում։ Կարող ենք գնալ ստուգենք։ Կարող ենք։ Չէ, ստեղ մի բան են չի։ Ինչ ինչ քո պայմանագիրն է։ Ես հաստատ գիտեմ, այստեղ մարտ համտելու փոքր։ Ոսկա մարտը տեսա, տեսա սկրենը կան։ Հա,
տեսա խցիկների ձայնագրություններ վերցնենք, ես ոստիկանություն եմ զանգում, որ մատնահետք կպարզեն։ Չէ, ոստիկանություն մատնահետք կամ ինչ կիմանա։ Ես եմ եղել, դու էլ կորեկտերն էլ, խզում ենք պայմանագիրը, խզում ենք։ Ժամանակները փոխվել են, և տեր ու ծառա հարաբերությունն այսօր արդեն դրսևորվում է 21-րդ դարում։ Պարզապես մի շտկում, մեր օրերում տիրոջ ու ծառայի դերում օրենքին տեղյակ ու օրենքից անտեղյակ մարդիկ են։ Եթե դուրս եք արա այստեղ, ալևոշ ես աշկպտույում։ Ոտո մի հանքսի եմ։ Մեզ այնց ով բարկը, նա։